Մաշտաբուրի դասուպթավեպիս կամպանինս պարգլեպշի դղես սոպել, բոլնիշիմ դինարը մաշավերաս մինտե բարը, տերիտորիասախոպած խովրեբոն արջենեպիս կանգայից մինտա։ Ակցիաշի բոլնիսիս մունիցիպայլտետիս Հոբիսադա գարեմոս դացույսադա սոպլիս մեղուրնեուբիս ամինիստրոս մխարդաճերիթադա սակարթոլոս մծանետա մոծրավովա, տեդամիցիս մեգոբրեմի սակարթոլոս ինիցիատիվիտ խործի էլ դեպա։ Բոնլիսիս մունիցիպայլիտետիս մերի սիստեմատի ուրած զրունոս մունիցիպայլիտետիս իսուպթավեզ է, դա սիստեմատի ուրած ագս ակցիևի դավասուպթավոտ մունիցիպայլիտետի, չվենց մերիս տանամշնովուլեպի ուերտտեպիտ խոմի ամակցի է, շեծլեպիս դագարատ, դա մոգից ոտեր Մունիցիպալիտետիս մերիս տանամշոմլեմի, ոմնորի սամսախուրս տանամշոմլեմթան էրթատ շեղ էրթիտ սայրթաչորիս ողոնիզիև դավասուպտավոտ էդամիցը դավասուպտավոտ սակարտուելով, այս արիս չույնտուսուկ է տրադիցիատ գ� Նագույս դաղրա, դաբին ձուրիվա գարեմոսին,